Ես կհիշեմ, որ երբ որ Նոր տարուն բոլոր տանից գնացել էին ու խնդրել էի, որ ամանորին առաստաղը փուչիկներ կպցնեն ու ոչ մեկը, բոլորը ասում էին՝ հեսա կանենք, հեսա կանենք, բայց տենց դուրս եկան ու ոչ մեկ էլ չարեց, ու ես ասացի՝ լավ, ուրեմն ես կանեմ։ Սեղանին դրեցի աթոռ, իրա վրա կանգնելով, ես ամբողջ պատը, այդ առաստաղը, փուչիկները կպցրեցի ու նույն ձև հիմա ես կհիշեմ այդ դեպքերը, երբ որ բարձր տեղում ինչ որ բան ինձ պետք ա լինում ու ասում եմ՝ կգաք տաք, ասում են՝ դու վերցրու, ասում եմ՝ չեմ կարա, ախր հարմար չի, ասում են՝ քեզ որ պետք ա լինում, առաստաղին էլ ես հասնում։ Արդեն դարձել է։ Հա, ու հիմա ես չեմ կարողանում մանիպուլյացնել, որպեսզի իմ ուզածը ինձ տան։ Հիմա արդեն ասում են՝ գնա դու քո ուզածով քո հարցերը լուծի։